Բարև ձեզ, մենք այսօր խոսելու ենք Հայաստան-Բուլղարիա դիմակայության մասին, իհարկե խոսանք երկու խաղի կտրվածքով։ Ասահատ 1 միլիոն, Վիբետի դեպոզիտիվ ակցիան վերադարձել է 10 միլիոն դրամ շահումային ֆոնդով։ Կատարեք 1000 դրամ դեպոզիտ Visa, Mastercard, Arka բանկային կարդերով։ Ամենօր ստացեք տոմսեր, ուշահեք քաղաքացիություն։ Վիբետ, հարցեք հաճույքի համար։ Առաջին խաղը տեղի ունեցավ Բուլղարիայում, դա խմբային մրցաշարի երկրորդ խաղն էր։ Մենք առաջին խաղը խաղացել ենք Մալտայում, այն դրսում հաղթել էինք ու միանգամից մեկնել էինք Բուլղարիա։ Եթե խոսենք առաջի խաղի մասին, ստեղ մենք ավելի շատ պետքա շեշտը դնենք ոչ թե տակտիկական գործողությունների վրա, իհարկե դա էլ կար խաղի մեջ, որտեղ մենք ուսումնասիրել էինք այդ թիմին, գիտեինք ուժեղ թույլ կողմերը, ինչ սխեմայով են խաղում, գիտեինք, որ ունեին լիդեր ֆուտբոլիստ Պապովը, որ այդ ժամանակ, ինչքան հիշում եմ, ինքը արդեն տեղափոխվել էր Սպարտակ, շատ լավ ծանոթ էինք այդ թիմին, բայց ստեղ ավելի շատ այս խաղին պետքա խոսանք հոկեբանական գործոնի մասին, որտեղ այն ինչ տեղի ունեցավ այդ խաղում, պատահական չէ, որովհետև դա Բուլղարիայի խաղի պլանի մի մաս էր այդ կազմում, մի քանի անգամ պրովոկացիաներ եղան, հաստատ մենք պատրաստ չենք, մեր թիմը այդ պրովոկացիաներին պատրաստ չէ, անթադ փորձում էին հունից հանել մեր ֆուտբոլիստերին, լավ իմանալով, որ Հայաստանի հավաքականի ժամանակ պիապիկի վրա էր, ուներ շատ լավ ֆուտբոլիստներ, շատ լավ խաղեր ցուցադրում, դրա համար ինքը ինչ-որ բաներ էր մտածել, որպեսզի կարողանա մեր ուժեղ կողմերը փակի, ինչ որ կատարվեց, դա իրենց խաղի պլանի մի մաս էր կազմում, ցավ նաև, որ մենք այդ պրովոկացիաներին տրվեցինք, հունից դուրս եկանք, մեր ներվերը տեղի տվեց, մենք երկու կարմիր քարտ ունեցանք, ստատիստիկայով եթե նայենք, մենք տեխնիկա-տակտիկական գործողները ոչ մի բանով չենք զիջում, բայց ես ինչպես սկզբից ասացի, ստեղ ավելի շատ հոգեբանական գործոն կար, որտեղ մենք պարտվեցինք, խաղը ցույց տվեց, որ մենք պատրաստ չենք այդ ամեն ինչին, այսինքն մեր թիմի հետ այդպես բան առաջի անգամ կատարվեց ու մենք չկարողացանք դրա տակից դուրս գանք ու երկու կարմիր քարտ ստացանք, ու այդ խաղը մենք ցավալիորեն պարտվեցինք, պատահական չէր այդ ասված էր իրանք, որ ասենք անթադ ֆոլ անեն մեր հենոյի վրա, մյուսի վրա, որ բան անեն, հունից հանեն։ Եթե մենք խոսանք երկրորդ խաղի մասին, անպայման մենք պետքա այս խաղի վերլուծությունից անցնենք այդ խաղին, որտեղ երկրորդ խաղում այն ինչ որ կար դաշտում, այս խաղի շարունակությունը, նորից խոսեմ հոկեբանության մասին, որտեղ ֆուտբոլում կա սենց բան մոտիվացիա, ճիշտ է, հավաքականում դու շատ քիչ ես մոտիվացնում ֆուտբոլիստներին, որտեղ իրանք արդեն խաղում են իրանց երկրի համար, իրանց գերբի համար, իրանք միշտ մոտիվացված են, բայց այս խաղը իրանց մտքի մեջ կար, առաջի խաղի այդ բանը կար ու իրանք մի քանի անգամ ավելի շատ էին մոտիվացված, խաղը ցույց տվեց, որ Հայաստանի հավաքականը նենց էր մտել խաղադաշ, որ գործողությունները ցույցել տալիս Բուլղարիային, որ դուք այսօր շանս չունեք, դուք այսօր պարտվելու եք։ Նախ կազմի մասին խոսենք, եթե նայենք Աղյուսյակին, նորից մոտիվացված էր, ինչի, որտեղ դա նախավերջի մեր խաղեր ու եթե մենք երկու խաղ հաղթեինք Բուլղարիան եւ Իտալիային, մենք շանս ունեինք երկրորդ տեղով դուրս գալու, չնայած պետք է դեռ սպասենք, տեսնենք թե մյուս թիմերը ոնց են խաղում, բայց համենայն դեպս շանսը պահպանում էր, այսինքն այդ առումով մեր մոտ նույնպես մոտիվացիան բարձր էր, կենտրոնական պաշտպանների զույգը կազմել էին Վալերի Ալեքսանյան, Հրայր Մկոյանի զույգը, մնացած առումներով կազմը այն էր, որը մենք միշտ ընտրում էինք, բայց այս անգամ Արազ Օզբիլիսի Աչիեզրից տեղափոխել ենք 10 համարի դիրք ու Աչիեզրում խաղում էր Սարկիսովը, այսինքն մենք ուզում ենք այդ եզրում ավելի արագություն տանք, իսկ կենտրոնում ուզում ենք առավելություն ունենայինք, որտեվ եթե մենք նայենք մեր սխեման թղթի վրա, դա 4-2-3-1 էր, բայց դա այդպես չէր, երբ որ գնդակը մեր մոտ էր, մենք խաղում ենք 4-3-3 մարտավարությամբ, երբ որ գնդակը մրցակցի մոտ էր, չնայած դա շատ հազվադեպ է լինում, որտեղ մրցակից հիմնականում հակագրողներով էր խաղում, պաշտպանում ենք 4-4-1-1 պրեսինգի ժամանակ 4-4-2 սխեմայով պրեսինգ էինք անում, երկու կենտրոնական պաշտպանի դիմաց մնում էր Կարլեն Մկրտչյանը ու այդ եռանկյունով մենք փորձում էինք գրոհները սկսել, հիմնականում գրոհում էինք դաշտի կենտրոնում, որտեղ Հենրիկը եւ Արազը շատ էին շարժվում, համագործակցությունը շատ լավ էր ստացվում իրանց հետ, նաեւ Յորան Մովսյանի, ու չեմ ասի թե շատ վտանգավոր պահեր եղան, որտեղ մրցակիցը շատ փակ էր խաղում, ինքը շատ կամ միջին կամ ցածր բլոկով էր պաշտպանում ու շատ խիտ էր պաշտպանում, բայց մի քանի անգամ լավ ճեղքեցին առաջին խաղակեսում, ասեմ որ երբեմն խաղարկման համար գնդակի Հենրիկ Մխիթարյանն է հետեր իջնում, բայց դրա կարիքը շատ չէ զգացվում, որտեվ էլի ասեմ մրցակից շատ խորն էր պաշտպանվում, մեր հիմնական գրողները հենց դաշտի կենտրոնով էր լինում, երբեմն Աչիեզրով, Սարկիսովներ ճեղքում, իդեպ ասեմ ակտիվ էր Արազ Օզբիլիսը, շատ ակտիվ էր, ինքը անթադ տեղաշարժման մեջ էր, Աչիեզր էր գնում, երբեմն 1-1 հետեր իջնում, եթե մենք տեսնենք գոլը տենց էլ խփվեց, այսինքն ինքը իջավ դաշտի կենտրոն, գնդակը ստացավ, ոնդեղ պատ խաղարկելով եղավ այդ պահը, կա
կարմիր քարտը եւ գոլը եղավ։ Մրցակից այդքան շատ չեր գրում, ինքը հիմնականում պաշտպանվում էր ու հիմնականում հակագրողների ու ստեղ մի շատ կարևոր պահ կար, անցումը հարձակումից պաշտպանվում լավ էր։ Շատ անգամներ մենք գնդակը կարողանում էինք խլենք։ Մի երկու պահեր ունեցան իրանք հակագրողների ժամանակ, դիրքային գրողներ շատ չունեին, եթե տենց շոցնից չի դավաճանում, առաջ խաղակեսի վերջնամասերում ինչ-որ դիրքային գրող ունեցան, որտեղ հիմնականում գնդակը մենք էինք տնորինում։ Գնդակի վերահսկումը մեր մոտ էր առաջ խաղակեսին, չեմ ասի, թե շատ պահեր մենք ունեցանք, մի քանի հարված ու այդ ճեղքումը եղավ, շատ դոմինանտ ֆուտբոլ է խաղում Հայաստանի հավաքականը, մեծ ճնշում էր գործադրում Բուլղարիայի վրա։ Ինչ վերաբերում է երկրորդ խաղակեսին, նորից հոգեբանական պահ առաջ եկավ, 11-10 դեմ էինք սկսելու երկրորդ խաղակեսը, բայց սա ունի իր վտանգները, երբ որ ֆուտբոլիստները, հոգեբանները իրենք մտածում են, որ կարող ինչ-որտեղ կիսատ վազել, ինչ-որտեղ կիսատ անել, ու եթե մենք նայենք երկրորդ խաղակեսի սկզբնամասում, մեր աջ իրանց ձախ եզրից անթատ մեր տուգանային հրապարակ փոխանցումներ էր գալիս, որտեվ Սարկիսովը լավ չէր իջնում ու անթատ այնտեղ Խամո Հովանեսյանը մնում էր 2-1 դեմ ու մի քանի շատ վտանգավոր պահեր եղավ, բայց հակագրողների ժամանակ էլի նորից վերահսկումը գնդակի Հայաստանի հավաքականի մոտ էր, նորից ճնշում էր, նորից պրեսինգ էին անում, ու ես ասեմ, երկրորդ խաղակեսի ինչքան որ մենք պահեր ստեղծեցինք, երևի երկու խաղը կբավականացներ, որտեվ այդ խաղը պետք է առնվազն 4-5-0 վերջանար, կա տենց բան չես խփում, քեզ են խփում, ու եղավ այդ տուգանային հարվածը եւ 1-1, ու ինչ որտեղ մի քիչ լարվածություն մտավ խաղի մեջ, չնայած էլի նույն սցենարով գնում էր խաղը, նույն իրանք պաշտպանում էին, նախ մենք ունեցանք փոփոխություն, Արազ Օզբիլիզին մենք փոխեցինք Մարկոսով, որտեղ ինքը մի քիչ վնասվածքով էր խաղում, դրան գումարած իրանք ունեցան երկրորդ կարմիր քարտը Հայաստանի հավաքականի մեջ ճնշման ժամանակ, զուտ արդեն ժամանակի հարց էր երբ էր լինելու գոլը, 2-3 հակագրող արեցին, շատ ոչ այդքան վտանգավոր, իսկ մեր մոտ կարելի ասել ամեն հարցակման ժամանակ գրոհը վերջանում էր հարվածով, այդ վերջի պահ ուղղակի վերջի փոխանցումը վերջի հարվածը մի քիչ լավ չէր ստացվում, իրանց խիտ պաշտպանության ժամանակ թեկուզ եւ 9 հոգով մեր գոլը եկավ արագ հարցակման ժամանակ, այսինքն իրանք գնացին այդ հակահարցակման, գնդակը կորցրեցին ու մեր մոտ միջին զոնայից միանգամից փոխանցում Հենիկ Մխիթարյանից գնաց իրանց պաշտպանական գծի հետևով, Յուրա Մովսյանը այդ եզրափակեց այդ գրոհը, գոլից հետո էլ մենք էլ 2-3 ռեալ պահեր ունեցան, պետքա լիներ խոշոր հաշիվ, բայց սենց վերջացավ, բայց համենայն դեպս սա այդ առաջի խաղի շարունակությունով պրոյեկցիայով պետքա նայենք այս խաղին, իրանք կարողացան անել այն, ինչ որ մտածում էին, ինչի որ տրամադրվել էին, մեծ ճնշում գործադրելով կարողացան իրոք հաղթանակի հասնել։ Առաջներում ոնց է լինում, երկրորդ խաղաշրջանի ժամանակ արդեն պարզ էր, որ Հայաստանը կորցնում, բայց այսի արդեն երկրորդ ցիկլն էր իրար հետևից գնացող, որ իրանք դեռ շանս ունեին, դա նշանակում է իրանց մոտ մոտիվացիայի պակաս չկա, ամենակարևոր բանը, որը ժամանակ հավաքականի մոտ առկա էր, դա իրանց համար չկային հեղինակություններ, իրանք դուրս էին գալիս իմանալով իրանց մրցակցի ուժեղ թույլ կողմերը ու խաղում էին, ազատ էին խաղում, երբեք ոչ մեկից չէին քաշվում։ Բարենի արբացել, արբան եւ գոլ! Բայց կատարեց շատ թույլ, շատ դիպուկ, Տարյանը շարժվում է առաջ դեպի Մովսիսյանը, Մովսիսյան, արբաս, գոլ, ստեղ սկիսիք են, ենդիր փոքի Տարյանը եվ, Ոչ յուրաներ, արվացողը ձախով, մի գուցե արդանդարդով, չգիտեմ, բայց դա էական չէր, Յուրա Մովսիսյան, բոլոր իր գործողություններով հաջողություն բերեց։